Այս տան խոհանոցը արդեն կահավորված եւ պատրաստ է, տեղադրված է սպասք լվանալու մեքենա, գազօջախ եւ սառնարան։ Իսկ դուք մինչ գաք վարձակալելու, արդեն մնացած կահավորումը պատրաստ կլինի։ Ընդհանուր մակերեսը 100 քառակուսի մետր է, սա հյուրասենյակն է, որն ունի պանորամային ապակի եւ ելք դեպի բաց պատշգամբ։ Չափերը այնքան մեծ է, որ թույլ է տալիս տեղադրել սեղան, աթոռներ։ Ու այս պատշգամբից էլ մտնում ենք առաջին ննջասենյակ, որտեղ տեղադրված է օդորակիչ, էլի շատ լուսավոր է, ունի բավականին հարմար չափեր, մեծ ընտանիքների համար շատ հարմար բնակարան է, դա էլ ասեմ, ու ամենակարևորը, որ Կոմիտասի լավագույն նորակառույցներից մեկում ենք։ Սա նախասրահի հատվածն է, այստեղ սանհանգույց լոգասենյակն է, այս կողմում միայն սանհանգույցը, մուտքի դուռը, տեղ է թողնված ներկառուցված պահարանի համար, իսկ սա էլ երկրորդ ննջասենյակը ու այստեղից էլ ելք կա դեպի նույն բաց պատշգամբը։ Անգամ ունենք լվացքասենյակ, ես գիտեմ, որ շատերը փնտրում են նոր վերանորոգված եւ չբնակեցված բնակարան, այնպես որ բաց մի թողեք այս առաջարկը եւ շուտ եկեք վարձակալելու։